հասանք ֆինիշին։ Հրաշալի քարոզարշավ անցկացրեցիք։ Լուրջ, զուսպ, գրագետ, համբերատար և սառնասիրտ։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել դրա համար։ Խոսում ենք լրջանալու պահի մասին։ Ես կարծում եմ արդեն սա էլ հնացած մի միտք է, որովհետև մենք դառնագույն պարտություն ենք կրել, դա առաջին դժբախտությունն է, երկրորդ դժբախտությունը կարող են դառնալ այս ընտրությունները, որովհետև տեսնում ենք ինչպիսի ուժեր են ներքաշված այս ընտրություններում, ինչ միջոցների են դիմում, պարզապես պատերազմ են հայտարարել միմյանց նկատմամբ, և ինձ համար սպասելի նրանց կողմից ցանկացած արկածախնդրություն։ Ինչու եմ ասում լրջանալու պահը արդեն նացած է, որովհետև այժմ եկել է արդեն սթափվելու պահը։ Սթափվելու պահն է, որովհետև նախորդ պարտությունից հետո, եթե մի քաղաքացիական լուրջ բախումներով ընթացող ընտրություններ լինեն, կարելի ասել հետևյալը. Վերջին պատերազմում կորցրինք Ղարաբաղը, այս ընտրություններից հետո կարող ենք կորցնել Հայաստանը։ Չեմ թանձրացնում գույները, ես տեսնում եմ, թե ինչ են անում այդ մարդիկ, և ցավն այն է, որ երկրորդ վտանգից մենք ունենք դուրս գալու շատ հեշտ, քաղաքակիրթ, լուրջ և մեր ժողովրդի կողմից գնահատվելիք և աշխարհի կողմից հարգանքի արժանի մի լուծում։ Դա իմ այն առաջարկն էր, որ ես արել էի երկու նախագահներին, թե մեր շարքերում էլ շատ մարդիկ կային, որ չհասկացան դա, սկսեցին խոսել, թե ինչպես կարելի է դաշինքի առաջարկ անել այնպիսի մարդկանց, վնասներ են տվել մեր ժողովրդին և այլն և այլն։ Այս զգացական տեսակետից նորմալ արձագանք է, բայց քաղաքական տեսակետից հրարժեքը զրոյական է, բացատրել են։ Երբ որ ազգը վտանգվում է, պետությունը կանգնած է վտանգի առաջ, բոլոր նորմալ քաղաքական ուժերը որքան էլ իրար հոշոտած լինեն, որքան էլ իրար բզկտած լինեն, գալիս է մի պահ, հասկանում են, որ վտանգվում է երկիրը, վտանգվում է պետությունը։ Այս դեպքում ամեն ինչ մոռացության է մատնում և լծվում են երկիրը ոտքի կանգնեցնելու խնդրի։ Հիմա, եթե Քոչարյանը և Սերժ Սարգսյանը համաձայն են իմ առաջարկին, պայմաններ գիտեք, մի պայմանով, որ ոչ ես, ոչ իրենցից որևէ մեկը չենք հավակնում պետական որևէ պաշտոնի, ստեղծում էինք մի տեխնոկրատների կառավարություն, լուրջ մի կառավարչով, և հանգիստ նաև կառավարությունը ունենալով այսպիսի քաղաքական ուժերի աջակցությունը հնարավորություններ ստանում 1-2 տարում ոտքի կանգնեցնել այս պետությունը։ Ես դրան 100%-ով հավատացած եմ, բայց հարցի մի կողմն է, մյուս կողմն այն է, եթե այդ պատկերը հաջողվում էր, այսօր Նիկոլի ֆենոմեն գոյություն չէր ունենում։ Չէր, Նիկոլը կարող էր գուցե դրանից 1-2 շաբաթ հետո թողներ փախչել Հայաստանից։ Ուրեմն այդ ընտրությունների բոլոր պատասական հետևանքների գլխավոր մեղավորները Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են, որոնք վիժեցրին այս պլանը։ Դուք չեք պետք որևէ լուրջ արձագանք այս առաջարկի նկատմամբ, և արտասահմանից են եղել, և Ռուսաստանից, որ սա համարել են մի հրաշալի լուծում։ Ես զարմանում եմ, ինչպես Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը չհասկացան այս բանը, այսինքն ինչքան վնաս տվել են այս երկրին իրենց 20 տարվա իշխանության ժամանակ,
իրենք պատրաստվում են ավելի մեծ վնաս տալ այս երկրին։ Հեչատ չի, հավատացեք, լուծված էր այս հարցը։ Հիմա մենք սպասում ենք չափազանց դժվարին ընտրություններ։ Մենք իհարկե մեր խոսքը ասացինք, մեր խոսքը բավականին լայն արձագանք գտավ, այդպես չէր ինչպես նախորդ ընտրությունների ժամանակ։ Մենք էլի նույն բաներն էինք ասում, բայց այն ժամանակ այնքան հզոր էին այդ մեր դիմացի ուժերը, մեզ իրենց մեդիա ռեսուրսներով բաներով լրացրին ուղղակի։ Հիմա փառք Աստծո, այս վերջին մեկ ամսում մենք ունեցանք հնարավորություն նաև օգտվել այդ բոլոր մեդիա ռեսուրսներից։ Հիմա կարելի ասել, սա ի պատիվ Նիկոլի, թող ի պատիվ Նիկոլի լինի, բայց այդպես եղավ։ Նույնիսկ առաջին ինչ հեռուստատեսությունը մեզ հսկայական տեղ տվեց։ Մենք ունեցանք հնարավորություն, դե 16 թվին, 8 թվականին մենք չունեինք այս հնարավորությունը, բացարձակապես։ Սա իր արդյունքը կունենա, իհարկե կունենա։ Ելի բանով կա, այդ մեր գաղափարախոսությունը, որ մենք իսկապես մեզ 20 տարի լռեցրին, աղավաղեցին, ինչ ասեմ, շուր տվեցին ուղակի, ոտքից գլուխ, այդ մեր գաղափարները, եթե ասում էինք խաղություն, ահա ուզում են ասում են հողերը ուզում են տա։ Եթե ասում էինք կոմպրոմիս, ավելի շատ, ավելի շատ է ուզում տալ։ Եթե ասում էինք Թուրքիայի հետ պետք է հաշտվել, ահա ասում են ուրեմն ինքը թուրք է, չգիտեմ, հրեայ է, այդ էլ են ասել։ Հա, ինձ Facebook բանում ինձ մի անգամ ցույց տվեցին, ինչ են կոչում ձեր ցանցերում, իմ նկարները եւ ֆեյսով կա, եւ հրեական թասակով կա, այսպեսի։ Ինչ ասես կա։ Ոչինչ, կդիմանանք։ Ինչ որ է, հիմա մասան եղավ, այս օրինակ 8 թվականին մենք ունեցանք մի հզոր շարժում, հզոր ժապարակային այդպիսի լսարան, որտեղ մի ամբողջ սերունդ դաստիարակվեց։ Դա նույնն էր ըստ էության, ինչ որ տեղի ունեցավ Ղարաբաղյան շարժման սկզբնավորման շրջանում։ Դա համալսարան էր, իսկապես ես հիշում եք, երևի իմ ելույթներից մեկը, սա է ձեր համալսարանը։ Այդ երկու սերունդ ունեցավ այդ համալսարանը, այսօրվա սերունդը այդ համալսարանը չուներ։ 8 թվականին սրանք 10-12, 15 տարեկան երեխաներ էին բոլորը։ Ինձ համար հիմա ամենաուրախալի երևույթը սա է, որ այսօր 20-25 տարեկան երեխաներ ունեցան այս համալսարանը, և ես հնարավորում եմ այս համալսարանը գերազանցով ավարտելու համար։